Ելույթի համար խոսքը տրվում է պարոն Արտյոմ Չեռնամորյանին, Իսրայելի Պետահ Տիկվա քաղաքի հայ համայնքի Նայիրի կազմակերպության նախագահ, Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի պատգամավոր։ Զեկույցի թեման մեծ մերձավոր արևելքի հայ եւ այլ բնիկ ժողովուրդների հոգեվոր եւ մշակութային ժառանգության պահպանության խնդիրը խաղաղ պայմաններում պատերազմական գործողությունների եւ ահաբեկչությունների ժամանակ. Для доклада слово предоставляется господину Артему Черноморяну, руководителю организации Найри армянской общины города Петах-Тиква, Израиль, депутату Национального собрания Западной Армении. Тема доклада: проблема сохранения духовного и культурного наследия армянского и других коренных народов Большого Ближнего Востока в мирное время от военных действий и от терроризма. La parole est à Monsieur Artem Tchernamorian, président de l'organisation Nairi de la communauté arménienne de la ville Petah Tikva d'Israël, député de l'Assemblée nationale Parlement d'Arménie occidentale. Thème de l'exposé: problématique de la conservation spirituelle et culturelle de l'héritage arménien et des autres peuples autochtones du Grand Proche-Orient en temps de paix, pendant les guerres et les actions de terrorisme. Մեծ մերձավոր արևելքի հայ եւ այլ բնիկ ժողովուրդների հոգեվոր եւ մշակութային ժառանգության պահպանման խնդիրը խաղաղ պայմաններում պատերազմական գործողությունների եւ ահաբեկչությունների ժամանակ։ Հարգելի գործընկերներ ու Սևրի միջազգային դաշնագրի 100-ամյակին նվիրված միջազգային գիտական, քաղաքական ու դիվանագիտական կոնֆերանսի մասնակիցներ ու հյուրեր, ողջունում եմ ձեզ Իսրայելի Պետահ Տիկվա քաղաքի Նայիրի հայկական հասարակական կազմակերպության անունից։ Մայիսին լրացավ մեր միության 15-ամյակն ու այն Իսրայելի արտարադատության նախարարությունում գրանցված միակ հայկական կազմակերպությունն է, որը միավորում է ոչ միայն երկրի կենտրոնի հայերին, այլև Հայաստանի Հանրապետությունից Իսրայել տեղափոխված հայախոս հրեաներին։ Շատ կարևոր է, որ օգոստոսի 10-ին 2020 թվականին Սևրի հարցության պայմանագրի 100-ամյակի օրն է տեղի ունենում այս համաժողովը, ու շնորհակալություն եմ հայտնում Արևմտյան Հայաստանի կառավարությանն ու ազգային ժողովին նման կարևոր միջազգային միջոցառման կազմակերպման համար, նաև իմ խորին երախտագիտությունն եմ հայտնում հրավերքի համար։ 1 տարի անցել, այսինքն 100 տարի այն օրից, երբ առաջին աշխարհամարտի մասնակից տերություններն հավաքվել ու քննարկում էին աշխարհի հետագա ճակատագիրը։ Այս դաշնագրին ճիշտ գնահատական տալու համար անհրաժեշտ է պատասխանել մի շարք առանցքային հարցերի, թե արդյոք այս միջազգային պայմանագրի կնքումն ու բովանդակությունն արտահայտում էին 1920-ական թվականների գերտերությունների իրական շահերն, ինչու շատ ազգերի համար այն մնաց թղթի վրա, խորհրդային Ռուսաստանի մասնակցությունն արդյոք կարող էր փոփոխություն մտցնել, կամ երաշխիք դառնալ ի վերջո որոշ աշխարհաքաղաքական ու սահմանային փոփոխությունների, ու արդյոք Մերձավոր արևելքի հայ եւ մի շարք բնիկ ժողովուրդներ իրապես ստացան դաշնակից տերությունների խոստացված երաշխիքներն ու հողերը։ Սևրի պայմանագիրն իրականում կոչված էր լուծելու միջազգային քաղաքականության, մասնավորապես Մերձավոր արևելյան ու եվրոպական քաղաքականության համար խոշոր նշանակություն ունեցող մի շարք խնդիրներ, որոնց վիժեցումն ու սառեցումը սարսափելի ծանր հետևանքներ ունեցավ առաջին համաշխարհային պատերազմից հետո ձևավորվող միջազգային քաղաքական նոր համակարգի համար, ու մինչ այսօր էլ խիստ բացասական է ազդում տարածաշրջանային ու միջազգային իրադրության վրա։ Սևրի դաշնագրի կոնկրետ հետևանքներից մեկը պարտված պետություններում, մասնավորապես Գերմանիայում նացիոնալ սոցիալիզմի գլուխ բարձրացումն էր, ինչպես նաև Թուրքիայում ազգայնականների պարտության հետ չհամակերպվելու փաստից բխող ընդվզումները, որի արդյունքը եղավ թուրքական դիվանագիտության մասնակի հաղթանակներն ու առանձին բանակցություններն հաղթանակած խոշոր տերությունների ու սովետական Ռուսաստանի հետ, որի արդյունքում այս երկրի խիստ ազգայնական քաղաքականության շնորհիվ կարելի է ասել ձևավորվեց առաջին ֆաշիստական հանրապետությունը, որը հայկական հարցը լուծած համարելով ձեռնամուխ եղավ քրդերի հարցերով զբաղվել։ Ըստ Սևրի դաշնագրի նախատեսում էր ստեղծել ինքնավար քրդական տարածք, որը հետագայում լիարժեք անկախություն ստանալու մեծ շանսեր ուներ։
Տապալելով նաև այս խնդրի լուծումը, մեծ տերություններն առաջացրին Մերձավոր Արևելքում դանդաղ գործողության մի ական, որը պարբերաբար պայթում է Իրաքում, Թուրքիայում, Իրանում եւ այսօր Սիրիայում։ Մասնավորապես Թուրքիայում քրդական ապստամբություններ տեղի ունեցան 1925, 1927, 1937, 1984-90 թվականներին։ 2004-ին վերսկսվեց քրդական բանվորական կուսակցության պարտիզանական պատերազմը։ Քրդական հարցը դեռևս մեծ ու ցավալի խնդիրների առջև է կանգնեցնելու տարածաշրջանային եւ միջազգային քաղաքականությունը, որի վառ ապացույցն այս օրերին թուրքական բանակի ռազմական գործողությունները Սիրիայում, քրդապնակ շրջաններում, Իրաքում եւ իր բարեկամ Լիբիային օգնելու համար օկուպացիոն ներխուժումն այս երկիր։ Գերտերությունները Թուրքիայի նախագահ Էրդողանի աճողախորժակին դեռ դիմագրավելու տեսանելի ցանկություն չեն հայտնում կամ գործողություններ չեն ձեռնարկում։ Շատ չհեռանալով թեմայից ու մի կողմ թողնելով պայմանագրի քաղաքական հետևանքները, խոսենք Մերձավոր Արևելքի հայ ու բնիկ ժողովուրդների հոգևոր ու մշակութային ժառանգության պահպանման թեմայի մասին։ Հայկական հարցի քաղաքական մասով չլուծման հիմնախնդիրները թողնելով դժվար է ներկայացնել ողջ այն ցանկը հայկական հոգևոր ու մշակութային ժառանգության, որն ենթարկվեց Օսմանյան պետության կողմից մշակութային ցեղասպանության նաև։ Պոլսի հայկական պատրիարքության արխիվային փաստաթղթերի հիման վրա 1912-13 թվականներին Օսմանյան կայսրությունում հայերն ունեն ավելի քան 2000 եկեղեցի, նրանց թվում 5-րդ դարի յուրահատուկ շինություններ, որոնց մեծ մասն այրվեցին, քանդվեցին, վերածվեցին մզկիթների ու գոմերի եւ նույնիսկ բանակի զորավարժությունների թիրախների։ Երիտթուրքերին հաջորդած քեմալական կառավարությունը շարունակեց նույն քաղաքականությունը։ Ըստ ՅՈՒՆԵՍԿՕ-ի դերևս 1974 թվականի տվյալների 1923 թվականին Թուրքիայում պահպանված հայկական 913 պատմաճարտարապետական կոթողներից 464-ը ամբողջությամբ ոչնչացվել էին, 252-ի ավերակներն են մնացել, իսկ 197-ը կապիտալ վերանորոգման կարիք ունեին։ Ոչ միայն հայկական եկեղեցիներն ու շինություններն քանդվեցին ու այրվեցին, այլև թուրքերն իրենց պարտքը համարեցին փոխել հայկական քաղաքների ու գյուղերի անունները, որի արդյունքում 90% հայկական բոլոր աշխարհագրական վայրերի թրքացվեցին։ Նույնիսկ հայկական լեռնաշխարհի փոքրիկ կենդանիներին անունները թրքացվեցին։ Զորօրինակ Վանակատուն դարձավ թուրքական կատու։ Ներկայումս թուրք իրենց եղբայրների հայատյաց քաղաքականությունը շարունակեցին ազերիները, որոնք խաղաղ պայմաններում հիմնովին ավերելով պատմական ճյուղայի գերեզմանատունն իր հազարավոր խաչքարերով ու նաև բոլոր հայկական միջնադարից մինչև մեր օրերը կառուցված շինությունները։ Հայկական իշխանությունների ՅՈՒՆԵՍԿՕ ուղղված պետական դիմումներն ու պահանջներն որևէ արդյունք չտվեցին ու 21-րդ դարի նախաշեմին արդեն Ադրբեջանը մաքրել է հայկական պատմական Նախիջևանը հայկական ժառանգությունից չարժանանալով միջազգային հանրության պատժամիջոցներին ու պարսավանքին։ Զարգացնելով թեման ու խոսելով ահաբեկչական խմբավորումների ու հարձակումների ժամանակ 21-րդ դարի ոճրագործությունների մասին ակամայից վերադառնալու է Սիրիա, որտեղ ձևավորված չակերտավոր ընդդիմությունն ու Իսլամական Հանրապետությունը, որի աջակիցն է ներկայումս թուրքական կառավարությունը, ջանք չխնայեցին ոչնչացնելու եւ թալանելու իրենց իշխանության տակ ժամանակավորապես հայտնված այդ տարածքների պատմամշակութային ժառանգությունը։ Բարեբախտաբար իսլամական պետությունն այլևս չկա, սակայն այն այնպիսի վանդալիստական գործունեություն ծավալեց Հյուսիսային Իրաքում եւ Սիրիայում, որի արդյունքում մարդկությունն անդառնալի կորուստներ ունեցավ։ 2014-15 թվականների ընթացքում ոչնչացվել կամ պայթեցվել էր 28 հուշարձան, նրանց թվում Պալմիրայի ողջ տարածքը, Ասորեստանի արքա Աշուրնացիրպալ II-ի պալատը, սակայն առավել տուժեց Իրաքի հյուսիսային Մոսուլ քաղաքի պատմամշակութային ժառանգությունը։ Պայթեցվեցին տասնյակ մշակութային շինություններ ու նույնիսկ Յունուս Մարգարեի մզկիթն ու քաղաքային գրադարանը, որտեղ շատ էին հին ձեռագրերը։ Ժամանակի առումով հնարավոր չէ թվարկել այն դառնալի կորուստը, որ ունեցավ մարդկությունն այդ կարճ ժամանակահատվածում։ Ահաբեկչական խմբավորումները նաև չեն խորշում քրիստոնեական եկեղեցիներն ու հրեական սրբավայրերը պղծել։ Նման դեպքեր ժամանակ առ ժամանակ տեղի են ունենում նաև Պաղեստինա-իսրայելյան հակամարտությունների ու ահաբեկչական գործողությունների ու հարձակումների ժամանակ։ Ահաբեկչությունը ֆինանսավորող որոշ կառավարություններ հետագայում չեն հաշվի նստում դրա հնարավոր հետևանքների հետ ու հենց այդ ահաբեկիչների ձեռքերն ազատելով մասնակիցն են դառնում ոչ միայն լոկալ ցեղասպանությունների, այլև մարդկության ու մարդկային քաղաքակրթության հազարամյա հոգևոր մշակութային ժառանգության ոչնչացմանը։ Սևրի տաշնագրի հայկական մասով չիրագործումն ունեցավ անդառնալի կորուստ Մերձավոր արևելյան ժողովուրդներից հատկապես հայերի համար, ոչ միայն 1920-21 թվականների շարունակվող կոտորածների,
այլև ավելի քան 100 տարվա ընթացքում այս հին քաղաքակրթությունն ունեցավ անտառնալի պատմամշակութային ժառանգության կորուստ ու իմ խորին համոզմամբ միակ ելքը հզոր ու միավորված Հայաստան ունենալն է, որի համար էլ լինելով ոչ միայն հասարակական կազմակերպության ղեկավար ու լրագրող, նաև Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի падգամավոր Իսրայելից հարկ եմ համարում պայքարել միասնական եւ ժողովրդավարական Հայաստան ունենալու գաղափարի համար, մի պետության ստեղծման համար, որը տեր կկանգնի իր հազարամյա ժառանգությանն ու տարածաշրջանում միավորելով մյուս քրիստոնյա ու ոչ քրիստոնյա բնիկ ազգերին կդառնա խաղաղության ու բարեկեցության գրավականը Մերձավոր Արևելքում։ Շնորհակալություն։